Հանրապետական Արտակ Սարգսյանը, հայտնի որպես Սասի Արտակ, պատգամավոր է 8 տարի։ Այսօր առաջին անգամ փորձեց խոսել, չստացվեց։ Գործարար պատգամավորը ուզում էր հակադարձել Նիկոլ Փաշինյանին։ Նա առաջարկում է ստեղծել հանձնաժողով բոլոր բարձրաստիճան պաշտոնյաների և նրանց փոխկապակցված անձանց բույկի ու եկամուտների ձեռքբերման օրինականությունը ստուգելու համար։ Գլխադասային հանձնաժողովը նախագծին դրական եզրակացություն չի տվել։ Հանրապետականի մեծամասնությունը ասում է, որ այ բա դուք կարող ես ընտրական փուլում ինչ որ քաղաքական բան եք ուզում, ձեր կարծիքով ինչ, մենք է պետք գնանք պասպորտի քսերոքս ավակենք։ Պասպորտի քսերոքսով ու նախընտրական շրջանում քաղաքացիների վերագրանցմամբ Փաշինյանն ասաց զբաղվում է Արտակ Սարգսյանը։ Ինքն այդ քաղաքացիներից նամակներ է ստանում։ Փաշինյանի նախագծին ԲՀԿ-ն կողմ էր, Հոհիդան կողմ էր, բայց դեմ էր ՀՀԿ-ն ու նախագիծը նստաշրջանի օրակարգ չընդգրկվեց։ Մինչև օրակարգի հաստատումը պատգամավորները քննարկեցին նաև ընտրությունների օրվա հարցը։ Ապրիլի 2-ին ընտրություններ անցկացնելու սահմանադրականությունը վիճարկելու համար ՀԱԿ-ը կդիմի սահմանադրական դատարան, եթե հավաքի 27 պատգամավորի ստորագրություն։ Ձևաթուղթը դրված կլինի Հայ ազգային կոնգրեսի խմբակցությունում։ Խնդրում ենք բոլորին նպաստել այդ անհրաժեշտ թվով ստորագրությունների հավաքմանը։ ՀԱԿ-ի նախաձեռնությանը կողմ լինելու մասին հայտարարեց ԲՀԿ խմբակցության ղեկավար Նաիրա Զոհրաբյանը, բայց ընդհանուր ձևակերպմամբ։ Մենք կողմ ենք իրավական գործընթացներին և պաշտպանելու ենք այն վեճը սահմանադրագետների, որի արդյունքում կգան հստակ եզրակացության։ Հերմինե Նաղդալյանը հիշեցրեց Սերժ Սարգսյանի ասացը. ընտրությունների օրը փոխելուն դեմ չէ, բոլոր քաղաքական ուժերի հետ հարցը քննարկելուց հետո։ Հոհիդայից Աղբան Վարդանյանը առաջարկեց գտնել քննարկման մեխանիզմը։ Բնական է, սահմանադրականությունը ճշտելու հարցով իրավունք կդիմելու, կդիմեն մեր գործընկերները, բայց ես ուզում եմ բոլոր հարցերը հստականան։ Հանրապետական խմբակցությունը նախաձեռնի ազգային ժողովում ներկայացված բոլոր քաղաքական ուժերին հարցում անի. Համաձայն եք այս տարբերակ անելու միասնական որոշելու, թե չէ։ Ի դեպ, ընտրություններին մասնակից քաղաքական ուժերի վերջնական կազմը կենտրոնական ընտրական հանձնաժողովը կհրապարակի փետրվարի 26-ին։ Մարիամ Բարսեղյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն Այսօր։